Սարգելի բանգամավորներ, վերահաստատում եմ իմ կողմից ներկայացված միջնորդագիրը եւ նախորդ միջնորդագրի իմ եզրափակիչ խոսքում ասած տրամաբանությամբ ուզում եմ հավաստիացնել ձեզ, որ դատավարական հարկադրանքի այս միջոցի կիրառման անհրաժեշտությունը պայմանավորված է բացառապես քրեական գործով անխոչնդոտ լրիվ օբյեկտիվ բազմակողմանի նախաքննության իրականացումը։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, որ քրեական գործի նախաքննությունը կիրականացվի ամբողջ ծավալով, կապահովվի առավելագույնս հրապարակայնություն եւ ինչպես դուք, այնպես էլ մեր հանրությունը կտեղեկացվի քրեական գործի ընթացքի եւ արդյունքների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Դավթյան, որպես ամփոփում նաեւ ճշգրտում, ես ճիշտ եմ հասկանում, որ մենք այսօր նաեւ պայմանավորվեցինք, որ եթե որևէ պատգամավորի նկատմամբ այսպիսի գործընթաց է իրականացվում եւ ընթացքում նոր հանգամանքներ իր հետ գալիս, նոր քրեական գործեր են լինում, նորից դիմում ենք ազգային ժողովին։ Մեկնաբանությունն է այդպիսին, չէ՞։ Ձևակերպումները այն, որ մասին եւ այժմ հարցի քննարկումն ավարտեցինք, պետք է քվեարկենք ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 108-րդ հոդ 24-րդ մասի համաձայն պատգամավորի նկատմամբ քրեական հետապնդելուն, հարուցելուն կամ նրան ազատությունն զրկելուն համաձայնություն տալու մասին ազգային ժողովի որոշումն ընդունվում է գաղտնի քվեարկությամբ։ Եվ ես այժմ ձայնը տալիս եմ հաշվից հանձնախմբի նախագահ Վահագն Հովակիմյանին քվեարկության կարգը, տեղը եւ ժամը ներկայացնելու համար։ Ազգային ժողովի մեծարգու նախագահ, մեծարգու փոխնախագահ, արգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում ազգային ժողովի 7-րդ գումարման հաշվիչ հանձնախմբի թվով 64 արձանագրությունը ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանին ազատությունից զրկելուն համաձայնություն տալու վերաբերյալ քվեարկության անցկացնելու տեղի եւ ժամի մասին։ Ազգային ժողովի պատգամավոր Գագիկ Ծառուկյանին ազատությունից զրկելու համաձայնություն տալու վերաբերյալ քվեարկությունը անցկացվելու ԱԺ նիստերի դարչի հարևանությամբ գտնվող նախասրահում 17:05-17:50 րոպե, այսինքն 45 րոպե ժամանակ մենք ունենք քվեարկության համար։ Ասեմ, որ այսպես այս կարճ մի փոքր կարճ տևողությունը կրճատեցինք, որովհետև հաշվի առնելով այն, որ մեր ընդդիմադիր գործընկերները հայտարարել են, որ չեն մասնակցելու քվեարկության եւ ըստ էության միայն մեկ խմբակցություն է մասնակցում քվեարկության, ըստ այդմ այդ 45 րոպեն ամբողջությամբ մեզ կբավարարի։ Շատ լավ, անցնենք քվեարկության։